կանայք երբեք նվազագույնով չեն սահմանափակվում, թե սիրո հարցում, թե աշխատանքում եւ թե ընկերությունում, նրանք առաջնորդվում են կամ ամբողջ կամ ոչինչ սկզբունքով։ Անկախ տարիքից նրանք գիտեն իրենց կինն ու գիտեն ինչի են արժանի։ Ողջույն, ես Մանե Գրիգորյանն եմ, դուք դիտում եք Անկախ տարիքից հեռուստանախագիծը։ Մասնագիտական հայացքով տեսնում եմ շեղված ատամնաշարքեր, հա, բնականաբար սա նորմալ համարվել չի կարող։ Կտրվածները ավելու այս ականջի դիմացով, կարելի է տակով, բլթակի տակով ու գնա հետ մազերի մեջ կորի։ Կոպը վիրահատված է արդեն վերևի, չնայած դեռ մի քիչ այդ ուսվածություն վստահ եմ կա, բայց այս սագաթաթի կնճիրները, սրանց համար կանենք բոտուլնո թերապիա։ Միշտ փնտրել նորը, երբեք չի երկնչել ու ոչ մի պարագայում չհանձնվել։ Սա կյանքի արդեն կիրառված բանաձև է, որը մեր այսօրվա հերոսուհին փոխանցել է իր որդիներին ու հիմա էլ թոռներին։ Իրինա Սահակյանն ուժեղ կնոջ կերպար է, ում թեև հասել է վարճակատագիր, բայց նա երբևէ չի դադարել պայքարելուց։ Իրինա Սահակյանն է 10 տարի աշխատել Մնջոյանի անվան քիմիա ինստիտուտում որպես ավագ լաբորանտ։ Սիրելի մասնագիտությանը հրաժեշտ տվեց ոչ իր ցանկությամբ։ Երբ որ քանդվեց սովետական միությունը, մնացինք փլատակների տակ եւ սկսեցինք որոնել ինչով կարող ենք զբաղվել, որտեւ երեխաներին հարկավոր էր բարձրացնել, դեռ փոքր էին իմ երեխաները։ Աշխատանք որոնելու փուլը երկար ձգվեց, սպասելու ժամանակ չկար։ Ամուսինը սկսեց սեփական ինչ-որ գործ բացել։ Ես փորձեցի դպրոցում աշխատել, 5 տարի դպրոցում աշխատելուց հետո էլի իմ ֆինանսական վիճակը իհարկե չբարելավեց դրանով։ Հարկավոր էր երկու երեխաների տարական հոգսերը հոգալ։ Ընտանիքը ստիպված փոխեց բնակության վայրը։ Հաստատվեցին Լեռնային Ղարաբաղում, Լաչինում։ Միշտ շատ ծանր էինք այնտեղ ապրում, նույնիսկ այնտեղ կարմիր բանջար կար, որ հավաքում էինք ու տապակում, որպեսզի երեխաները ուտեին։ Մեղրը ամուսինս հավաքում էր, ուղարկում էր Երևան, այստեղ կարողանում էինք իրացնել եւ մի կերպ մեր գոյությունը պահեինք։ Ամուսինն աշխատում էր, իսկ Իրինան հետևում էր երեխաների առաջադիմությանը։ Ծնողների նպատակը մեկն էր՝ տղաները պետք է ընդունվեին բուհ։ Տղայիս հետ միասին, իհարկե մտահղացումը մեծ տղայինս էր, փորձեցինք բացել այս մինի ֆաբրիկան։ Հիմա տիկին Իրինան խորը շունչ է քաշում ու թվարկում իր ձեռքբերումները։ Թոռներն արդեն ինքնուրույն են, իսկ տատիկը պետք է միշտ օրինակ ծառայի։ Կուզենայի, որ մի քիչ երկար տևեր երիտասարդությունը, բայց միայն այն պատճառով, որ ես պիտանի լինեմ իմ երեխաներին, որ իրանք իմ մեջ ուժ տեսնեն, որ ես կարող եմ օգտակար լինել իրանց։ Տիկին Իրինան վստահ է, կինը ցանկացած տարիքում ապացուցելու խնդիր ունի։ Հիմա ցանկանում է գործընկերներին իր օրինակով ցույց տալ, որ այս տարիքում էլ կարող է հաջողել սեփական գործում։ Չէ՞ որ տարիքը կազմված է ինքնավստահության եւ հմայքի համագումարից։ Ես գնում եմ ուրեմն հանդիպումների, համոզում եմ մարդկանց, որ այս մոդելը, այն մոդելը ձեզ կսազի, եթե ես իմ տեսքը նորմալ չլինի, ես այդ արդյունքի չեմ կարողանա հասցնեմ։ Կնոջ լիարժեք ինքնավստահության համար պակասում է երիտասարդության տարիների հմայքը, ինչը կօգնի վստահորեն բացել փակ թվացող դռները։ Իսկ հիմա պատահական անցորդներից հարցնենք, թե իրենց կարծիքով քանի տարեկան է Իրինը։ Տիկին Իրինա, մենք նախապես կատարել ենք հարցում եւ անծանոթ մարդկանց հարցրել, քանի տարեկան եք դուք։ Պատրաստ եք լսել կարծիքները։ Ինձ թվում է 64-ից 65 տարեկան է կինը։ Ինձ թվում է 63-ից 65 տարեկան։ Անսպասելի։ Ինձ թվում է 66-ից 67 տարեկան։ Կարծում եմ 66 տարեկան։ Ես կարծում եմ մոտ 63-ից 65։ Իմ կարծիքով 65 տարեկան։ Ինչ թվում է ավելի շատ 63-ից 64 տարեկանի տեսքը։ Դե գոնե դա։ Ինչ թվում է ինքը 65-ից 66 տարեկան է։ Կարծում եմ 66-ից 67 տարեկան է։ Կարծում եմ 65-67 տարեկան է։ Ինչ թվում է 66-ից 67 տարեկան։ Ես կարծում եմ այս տիկինը 63-ից 64 տարեկան է։ Դե գիտեք ոնց է լինի այդպիսի ինտերվալ ապրած բոլոր կանայք, որ անցել են այդ տարիներով, հետ պետք է թողած լիներ այդ տարիները իրենց վրա։ Դա բնական է։ Իսկ իրականում քանի տարեկան եք։ Իրականում 60։
Ափսոս որ չեմ պահպանվել իհարկե գոնե տարիքիս շրջանակում։ Մենք կփորձենք իհարկե վերադարձնել երիտասարդ տարիների փայլը, հմայքը, հույս ունեմ, տեսնենք։ Գիտեք ինչի, որովհետև հիմա իմ բնակավառը այնպիսինն է, որ այդ բնակավառում երիտասարդներ են շուրջ բոլորը եւ այնքան պրպտուն միտք ունեն, այնքան գեղեցիկ երիտասարդներ են, որ մրցել իրանց հետ գրեթե անհնար է։ Դե փորձենք։ Վերադառնանք նաև այն տարիներին, երբ շատ ծանր է եղել, թե ֆինանսական առումով, թե հոգեկան, բայց դուք չեք հանձնվել։ Աշխատում էինք այնպես անենք, որ գոնե երեխաները այդ ծանրությունը չզգային։ Երբ որ մենք գնացինք ամուսնուս մոտ, Ղարաբաղում էր այն ժամանակ, եւ միացանք ընտանիքով, փոքր տղաս ասեց, «Մամ, գիտես, ոնց որ թե ամենաերջանիկ տարիներն են հիմա»։ Կարևորը միասին էինք։ Կարևորը, որ միասին ենք, հա, ասում եմ ու հուզվում եմ։ Եկեք գնանք մեր փորձագիտական սենյակ, որտեղ սպասում են քաղաքի լավագույն մասնագետները, ովքեր պատրաստ են վերադարձնել ձեզ ձեր երիտասարդ գեղեցիկ հմայքը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թույլ տվեք ներկայացնեմ մեր այսօրվա հերոսուհուն։ Իրինայի ընտանիքը բազմաթիվ փորձություններ հաղթահարելով համոզվել է, որ երբեք ուշ չէ կյանքի պատմությունները լցնել նոր ու հետաքրքիր բովանդակությամբ։ Այս գործում նրան օգնելու եք դուք, սիրելի մասնագետներ, ներկայացնեմ բժիշկ Դանիելա։ Կարեն Դանիելյան Հայաստանում պլաստիկ վիրաբուժության առաջատար մասնագետ, բժշկական գիտությունների տեկնածուն, ամենահայկական քիթ մրցույթի հիմնադիրն է։ Մինչև այսօր կատարել է քթի 5000 վիրահատություն։ Իր ղեկավարած Արձնի էսթետիկա կլինիկայում քթի վիրահատությունից բացի իրականացնում է թե դեմքի, թե մարմնի տարատեսակ վիրահատություններ։ Եկին Իրինային, ես մտածում եմ, որ պետք է անպայման անել facelift դեմքի եւ պարանոցի ձգում։ Այս կախված մասը կվերացնենք։ Հետո պետք է լցնել այս փոսիկները, որ անցումը լինի ավելի փափուկ, դրա հաշվին այդ տարիքային փոփոխությունը կվերանա, եւ վերևի կոպերն են կախված, այս վերևի մաշկը հանենք, չէ՞։ Հա, ու միգուցե այս փոսիկները լցնենք, որ ավելի երիտասարդ տեսք ստանանք։ Իսկ այս փոսիկները, այդ փոսիկները արդեն մեր Լիլիթը էսթետիստը շատ գեղեցիկ կբացատրի, ինչ պետք է անել։ Ահա, լսենք Լիլիթին այս պահին։ Լիլիթ Թումանյան, Ավանտա կլինիկայի էսթետիկ բժշկության ղեկավար, ճանաչվել է Հայաստանի էսթետիկ բժշկության ոլորտի լավագույն մասնագետ։ Լիլիթ Թումանյանը նաև էսթետիկ բժշկության ոլորտում եվրոպական եւ ամերիկյան հայտնի ընկերությունների փորձագետ խորհրդատու է։ Տիկին Իրինա, խնդիր չէ, այս քիթ շրթային ցալքերը ուղղելը, մեղմացնելը, բայց մենք կտեսնենք ինչ ենք ստանում վիրահատությունից հետո, քանի որ երբ որ բարձրացնենք այս այտերի հատվածը, միգուցե բավականին կկարգավորվի, նաև այս հարբերանային շրջանում, վերանի շուրջը տեսնում եմ մի քիչ խեղճացած են հյուսվածքները, շատ չի համապատասխանում ընդհանուր այտերի ծավալի հետ։ Եվ այս սագաթաթի կնջիրներն եմ տեսնում, վերևը չի երևում, մազերը ծածկում են։ Արդեն աշխատանքային սենյակում ավելի մանրամասն կնայենք եւ կորոշենք պլանը ձեր։ Արամ, հրավիրում ենք ձեզ։ Արամ Նիկոլյան, ոճաբան, Երևանում Գեղեցիկ Արվեստների Ակադեմիայի կրթությամբ չի սահմանափակվել։ Սովորել է նաեւ Ֆլորենցիայի Իտալիանան Ակադեմիայում։ Պարբերաբար մասնակցում է ճանաչում ձեռք բերած միջազգային մրցույթների, անցնում վերապատրաստումներ եւ հաճախանդես գալիս ցուցադրություններով։ Միգուցե տարիքային այդ գույները, որ հեռացել են ձեզանից, ինչ որ գույներ կավելանան ձեր պահարանում, իմ առաջարկն է դա, որովհետև դա կարծում եմ տարիքային սինդրոմ է, որը որ տարիքի հետ մեկտեղ սկսում են նվազել հագուստի գույները։ Բայց ես դրան կողմնակից չեմ, կուզենամ, որ ինչ որ առիթների կամ անկախ ձեր, չգիտեմ, աշխատում եք թե տանն եք, ձեր պահանում ավելանան գույներ։ Ձեզ մաքսիմալ ժպիտներ կպարգևենք ու ավելի լայն կժպտակ։ Իսկ ավելի գեղեցիկ ժպիտի համար մենք կկանչենք այս պահին բժիշկ Գրիգորյանին, ով հետ կացի իր որոշումը։ Կարեն Գրիգորյան Հայաստանում ատամնային իմպլանտների համակարգի ներդրողներից, հեղինակել եւ մշակել է ատամնային իմպլանտների հայկական առաջին համակարգը։ 2003 թվականից նշանակվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր ստոմատոլոգ։ Ներկայումս Հայաստանի գլխավոր վիրաբույժ, ստոմատոլոգ եւ իմպլանտոլոգն է։ 15 գյուտերի հեղինակ է։ Նրա ղեկավարած Ավանդա ժամանակակից ստոմատոլոգիայի եւ էսթետիկայի կոսմետոլոգիայի բժշկական կենտրոնը հագեցած է գերմանական ամենաժամանակակից ատամնաբուժական սարքավորումներով եւ ախտորոշման թվային տեխնոլոգիաներով։ Արտակնապես նկատելի է ծնոտների անհամաչափություն։ Ստորին ծնոտը ձեր մոտ ավելի զարգացած է, համապատասխանաբար վերին ծնոտը
երևի թե թեր զարգացած է, այո։ Դա իր ազդեցությունն է թողնում թե շրթունքների եւ թե ատամների տեսքի վրա։ Կարծում եմ կունենանք շատ երկարատև աշխատանք, ծանր աշխատանք, պիտի փորձենք այս փոխհարաբերությունը շտկենք։ Կարծում միայն այդպես մենք կարող ենք ստանալ գեղեցիկ արդյունք։ Շնորհակալություն բժիշկ, ավելի մանրամասն արդեն կխոսենք ձեր աշխատավայրում։ Տիկին Իրինա, վստահեք մեր մասնագետներին, նրանք լավագույնն են։ Ես համոզված եմ։ Իսկ մենք գնանք եւ պատրաստվում վիրահատությանը։ Տիկին Իրինա, պլաստիկ վիրաբույժը եւ ստոմատոլոգը որոշեցին, որ նախքան վիրահատությունը պետք է բուժել որոշ ատամներ, ու ինչու՞ չէ նաեւ ազատվել ձեր ստորին ծնոտի վարդույթից։ Այո, այո։ Ան բժիշկի մոտ, բարև ձեզ, բժիշկ Գրիգորյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Իրինան ինձ վրա թողեց շատ զարգացած, շատ կիրթ, շատ համբերատար, մի քիչ երևի փակ, զուսպ։ Բժիշկ, ինչ որոշում եք կայացրել։ Մենք քննարկեցինք պլաստիկ վիրաբույժի հետ Տիկին Իրինայի վիճակը։ Որոշումը հետևյալն է. Մենք պետք է ձերբազատվենք բոլոր բորբոքված ատամներից, որոնք կարող են խնդիր առաջացնել պլաստիկ վիրաբույժին եւ ձեզ, հա, վիրահատությունից հետո։ Քանի որ առաջին իսկ հայացքից պարզ դարձավ, որ ունենք շատ ատամներ հեռացնելու, ինչը հետագայում պրոբլեմներ կստեղծեր որևէ տեսակի ստոմատոլոգիական կոնստրուկցիայի համար, մենք փորձագետներով որոշեցինք սկսել հենց ստոմատոլոգիայից, այսինքն իրականացնենք այդ ատամների հեռացումը, նախ ժամանակ տալու համար, որպեսզի վերքերը լավանան, եւ երկրորդը այդ պայմաններում դեմքի վրա վիրահատությունները կարող էին նաև անցանկալի հետևանքների բերել։ Մասնագիտական հայացքով տեսնում եմ շեղված ատամնաշարքեր, հա, ալիքաձև ատամնաշարքեր, բնականաբար սա նորմալ համարվել չի կարող, սա այսպես չի լինի վերջում։ Սկզբից մտադրված էի պատրաստել շարժական կոնստրուկցիաներ, պարզ էր, որ մի շարք ատամներ ուղղակի անմխիթար վիճակում էին, ստորին ատամնաշարը առհասարակ ուղղակի շարժական էր, կամրջաձև կոնստրուկցիան, եւ ֆիքսված էր քայքայված արմատների վրա։ Սա վիճակն է բերանի խորոչում, եթե նայենք այս նկարներին, միգուցե ոչ մասնագիտական աչքով կարելի ասել, դե ինչ, ատամները տեղում են, ատամները կան, բայց խնդիրը կանում է նրանում, որ Տիկին Իրինան կրում է ստորին կոնստրուկցիան, աղեղային պրոտեզը եւ ատամները քայքայված ատամների վրա, նրանք չունեն հենարան, կորցրել են հենարան, ուղղակի այս կոնստրուկցիաները կատարում են դեկորատիվ բնույթ։ Դեկորատիվ բնույթ։ Գործընկերներիս հետ քննարկումը իրականացնելուց հետո որոշում կայացվեց ուժումը ավարտել իմպլանտատների կիրառմամբ եւ անմիջական պրոթեզավորում իրականացնել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև Մալե ջան։ Ոնց եք։ Բարև ձեզ, Իրինա։ Լավ եք։ Դրամատությունը լավ է։ Դե համեցիք։ Սովորաբար ինչպես է արվում մեր նախագծում, մենք սկզբից վիրահատում ենք, հետո գնում է Կարենի մոտ, դոկտորի մոտ, ինքը արդեն ատամներն է բուժում, հետո Լիլիթի մոտ եւ հետո վերջում Նիկոլյանի մոտ։ Այս անգամ Տիկին Իրինայի հետ մի փոքր խախտվեց այդ հերթականությունը, ինչի համար, որտեվ Իրինան ուներ փչացած ատամներ եւ ատամները պետք է քաշվեն։ Դրա համար սկզբից հանեցինք ատամները, թողեցինք վերքերը լավացան։ Առաջին անգամ ենք այս վիրահատությունը մեր նախագծի շրջանակներում անում։ Առաջին անգամ, եւ ինքը շատ արդյունավետ վիրահատություն է, շատ ծավալուն ճիշտ է վիրահատություն է, բայց արդյունքը շատ լավն է միշտ ստացվում, շատ։ Ինչ ենք անում, այս մասը ձգում ենք դեպի վերև, այս ավել մաշկը, նույնը մյուս կողմից,
Այս մասը բարձրացնում ենք վերև։ Ահա, մի փոքր էր սա։ Օպերի շրջանը մենք էլի այս մասը կլցվի։ Այս անցումները, որտեղ փոսիկներ ա, մենք սրանք լցնելու ենք և բարձրացնենք այս հենց վերև։ Հիմա ես ուզում եմ ցույց տամ այն մոդելավորումը, որ մենք արեցինք, մի հատ համեմատենք միջև ու հետո։ Տեսեք ինչ ստացանք։ Բավականին կախված հյուսվածք ունենք և այս մասում, և այս մասում։ Վիրահատությունից հետո տեսնում ենք, որ բավականին գեղեցիկ կոնտուր ստացանք այս մասերը։ Հետո լցվեց այս անցումները խորը։ Եվ եթե կողքից նայենք մենք, տեսեք, կողքից, որ տեսնում ենք մեր պարանոցի մասը մեր, որստեղ մեզ մոտ ինչքան կախվածություն կա, այս մասում մեր մոտ սիրուն արդեն ավելի պարզ գիծ ենք ստացել, ավելի երիտասարդ։ Դե ինչ բժիշկ կհանդիպենք արդեն արձնե էսթետիկայում վիրահատության օրը, վստահ եմ, որ արդյունքը շատ լավ է լինելու, դուք լինելու եք ամենա լավ վիրաբույժի ձեռքերում։ Եվ ամենագեղեցիկ արդյունքով։ Ես համոզված եմ ամենից լավ կլինի, դուք մի քիչ լարված եք, վախենում եք, բայց ամենից լավ կանցնի։ Դե գնանք։ Բարի, շնորհակալություն։ Վիրահատությունը մի քիչ ծավալուն է, այսպես կոչված, և երկարատև վիրատևողությամբ։ Քանի ժամ է տևում։ 3-4 ժամ, կարծում եմ ամենաքիչը կտևի։ Ձեր համար մի ակնթարթ է տևել, դուք մեկ եք առնում։ Բարև Լույս։ Բարև ձեզ։ Ակ, ո՞նց է տրամադրությունը։ Բայ-վայ։ Բայ-վայ։ Լավ։ Տրվածները արվելու է այս ականջի դիմացով, գալու է տակով, բլթակի տակով ու գնա հետ մազերի մեջ կորի։ Հաշո, ստեղ կարող է բարձրանա, միջև ստեղ կտրվածքը կարող է։ Ու մեկ էլ մի փոքր կտրված կլինի ստեղ, հիմա եկեք գծենք, նշենք այս մասերը մեր։ Բրեֆարում որոշենենք մենակ վերևի կոպերը, չէ՞, տիկիներին է։ Կարծեմ ասեցիք ստեղել ինչ-որ, Միս թոմա տակը չանենք, որտև ծավալը շատ մեզ աստացում, վերևի կոպերից կախվածությունը հանենք, մեկ էլ այս ինչ-որ բան ունեք ստեղ, սա պապիլոմա է երևի, երբ առաջացել։ Մի 2-3 տարի առաջ։ Հա, սա հանենք, դես չի սազում սա։ Այսօր։ Այո, այսօր։ Դե ինչ ձեզ հաջողություն։ Դե գնացի։ Տեկինին այն վիրահատությունը տևվեց մոտավորապես 6 ժամ, ծավալում վիրահատություն կատարվեց, արեցինք դեմքի և պարանոցի ձգում և բլեֆարոպլաստիկա, վերին բլեֆարոպլաստիկա, մենք սկսեցինք դեմքի մի կողմից, դեռ չվերջացրած անցանք աչքերին, միջև մյուս բժիշկը կարում է վերքերը, մենք անցնում ենք մի աչքին, հետո մյուս աչքին, սկսում ենք կարել այս աչքը, հետո երբ որ արդեն վերջացած են լինում դեմքը, այս մի կողմը կարած, այս մասը կարում է, դեմքը թեքում ենք մյուս կողմի վրա ու սկսում ենք աշխատել մյուս կողմի վրա։ Դրա համար վիրահատական ժամանակը դու բավականին կարճացնում ես։ Հասնեցինք, ուրեմն մի քիչ անոթ գիրացուն էր, ես անենք, որ չվախացնենք, լավ անցավ շատ, արեցինք վերևի կոպերը, տիկին Իրինայի, արեցինք դեմքը, բարձրացրեցինք երկու կոմից, և այս ճարպիրը ես կուտակումներ կար հանվեց, պարանոսը սիրուն ձգեցինք, մի խոսքով ամենից շատ լավ անցել, իրավիճակը լավ է, ստաբիլ է, ինքը արդեն արթնացել է, տեղափոխվել է հետ վիրահատական սրա, միքիչ հետո քիչ անցնենք արդեն իրան սենյակ։ Երբ որ դու հանում ես բոլոր վիրակապերը, բայց դեռ մարդը ինքը դեռ չի տեսել արդյունքը, մեծ փոփոխություն է իհարկե։ Որպես պացիենտ եթե վերցնեք, դուք շատ լսող եք, շատ հանգիստ եք,
Առանց լարվելու։ Չեք ծխում։ Ինչ ասում են կատարում եք։ Եկեք ես մի հատ ուզում եմ հանենք մի հատ, նայենք ընդհանուր դեմքը ոնց է։ Մի քիչ գլուխը բարձրացրեք, խնդրում եմ։ Իսկ ընդհանուր ցավեր բան ունեք։ Ոչ, ոչ։ Ձերեք աչքերը։ Ահա։ Հանի մարջան։ Դեմքը ինչ սիրուն է։ Լրիվ փոխվել է, լրիվ։ Դեմքի ավալը, այս անցելը, այս կախվածությունը, այս ճարպերի կուտակումը որ կա, շատ լավ, պարանոցը ինչքան լավ է։ Իհարկե դեռ այդուց կա մեզ մոտ։ Փագաճկեր երբ որ հալին բացում են, տեսնում են միանգամից մարդկա ուրախանում է, մարդկա լացում է, մարդկա անհանգստանում է։ Տիկիներին ա պատրաստ ենք։ Դե աչքերը փակում եք։ Դե բացեք։ Հիմա անսովոր է։ Անսովոր է։ Տիկիներին ան ինքը սկսեց նայեց, չհավանեց, ասեց ինչ-որ ուրած է, ինչ-որ տարբեր է, ասիմետրիկ է, սա է, բայց հետո հասկացավ, որ դա այդուց է։ Ես հիշում եք կախվածություն կար այս մասերը։ Սա հարթվել է, լցվել է։ Պարանոցի էսկիզն ավելի բանալի, տեսեք, հիշում ես թե կախվածություն կար, հա, ու այս մասերը ընդհանուր։ Հիմա կողքից նայեք, տեսեք, որ սպիները արդեն համարա չի երևում։ Դա բարակ գծին մանա լինելու, որը հետագայում համարա ընդհանրացվել էր։ Այո, այո, այո։ Դե հիմա ընդամենը մի քանի օր անցավ իրադությունից։ Կապույտները բաները որ ասնի, այդուց իջնի, արդեն ավելի կլավն է։ Փառք Աստծո, վերքերը շատ լավ լավացան, հետ վիրատական ընթացքը շատ հարթ գնաց։ Եվ ինձ թվում է, որ Տիկինին այ մոտ բավականին լավ արդյունք կլինի և ինքը շատ ուրախ կլինի։ Տիկին Իրինա, մեկ ամիս է անցել վիրահատությունից, ինչպես եք ձեզ զգում։ Ой, շատ լավ եմ զգում, ու շատ հրաշքներ է գործել մեր պլաստիկ քիրուրգը, ես այնքան գոհ եմ, կնհայտի արդյունքը։ Այո, շատ գեղեցիկ է։ Այո, գնանք հիմա շարունակենք մեր կիսաթուղած աշխատանքը Կարեն Գրիգորյանի մոտ։ Բժիշկ, կարելի է, մենք վերադարձանք։ Համեցեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Ոչինչ, լավ եմ, արդեն պատրաստ եմ անսպասելի լավ անցավ։ Ինչ է անսպասելի։ Ես չէի սպասում, որպես լավ էֆեկտ կլինի։ Համեցեք, նստեք։ Դրա համար տեղադրվեցին իմպլանտատներ, նոր դիզայնի համապատասխան համակարգչային տեխնոլոգիաների կիրառմամբ նախապես նախագծված ատամնաշարը ուղղակի հարմարեցվեց տեղադրված իմպլանտատների գլխիկների վրա։ Անմիջապես իմպլանտատների վրա հատուկ գլխիկներ տեղադրելուց հետո մենք իրականացրեցինք օպտիկական սկանավորում, և պատկերը անմիջապես ուղարկվեց ատամնատեխնիկական լաբորատորիա։ Մենք պատրաստեցինք մետաղ կերամիկական կոնստրուկցիաներ, խնդիր էինք դրել մի փոքր վերին ատամնաշարը առաջ տալ։ Գցեք, խանգարող բան ունենք, չունենք այս պահին խանգարող բան։ Լավ, շատ լավ։ Ուզում եմ նաև հիշեցնել մեր նախնական վիճակը։ Կարող եմ նայել հայելու մեջ։ Խնդրեմ։ Օ՜, շատ գեղեցիկ է։ Ինչ հրաշքա։ Գերինա, մենք փոխեցինք ձեր կծվածքը։ Այո, մենք փոխեցինք ձեր կծվածքը, որը գերխնդիրն էր։ Եվ նա լավ նստում են իրար վրա։ Եվ իմպլանտների վրա նագրուսկա չկա։ Հատուկ է արված, որ ճնշումը լինի մի փոքր թեթևացված։ Ուզում եմ ցույց տամ նաև այն պլաստմասան, որից որ տաշվել է ձեր ատամնաշարը։ Այսպիսի գործարանային բլոկեր են սրանք, բավական կարծր, որը հնարավորություն է տալիս լուծել նմանատիպ խնդիրներ։ Տիկին Իրինան, քանի որ քիմիկոս էր, մենք շատ հեշտ իրար հասկանում էինք, և մեկս մեկին ոգևորելով մենք այսպես որոշեցինք և իրականացրեցինք, և կարծում եմ մեզ հաջողվեց։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, չգիտեմ, չեմ ուզում գնամ, որտեղ այնքան լավ մոտեցում եք ցուցաբերել, կարող եմ ձեզ մի հատ… Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Ես ուրախ եմ, որ դուք հավանեցիք։ Համեցիք
տիկին Իրինան առաջին իսկ ծանոթության պահին թողեց շատ բարեկիրթ անձնավորության տպավորություն, այդպես էլ կար ամբողջ ընթացքում, անթադ համոզվում ու զգում էր իրեն։ Տեսեք, ուզում եմ աշխատենք այս միջոնքային գնջիրների հետ, հա, սրանք անենք։ Ավելի մեծ խնդիր տեսնում եմ այս աչքերի հատվածում։ Կոպը վիրահատված է արդեն վերևի, ավելի լավ է պատկերը հիմա, չնայած դեռ մի քիչ աճացություն վստահ եմ կա, բայց այս սագաթաթի գնջիրները, սրանց համար կանենք բոտուլնոթերապիա։ Առաջին հերթին իրականացրեցի բոտուլնոթերապիա, դրանք միմիկական կնջիրներից ազատվելու համար, աչքերը ավելի բացելու, որովհետև հոնքերի եզրերը մի քիչ ցածրացած են։ Այս հոնքի եզրը կբարձրանա դեպի վերև։ Հա, տեսնում եք, որ սենց մի քիչ սենց այս կախվածությունը տխրություն է տալիս։ Այս թթի հատվածում մի փոքր ծալքեր ունեք, որը եթե մենք չաշխատենք այս հատվածում, այլ ավելի կարտահայտի բոտոքսից հետո, այդ պատճառով նաև այդ մասում կաշխատենք։ Ծավալային հիմնական աշխատանքները դեմքի ստորին հատվածում էին, որովհետև ունեինք բավականին կախված ծանրայտեր և դա վիրահատությունից հետո բավականին հետ քաշվեց, բայց այնուամենայնիվ ծալքերի շրջանում իրականացրեցինք նաև ֆիլերների միջոցով ծավալի հաղորդում, որպեսզի ավելի մեղմացնեինք անցումները և ավելի երիտասարդացնեինք դեմքը, և այդպես էլ եղավ։ Այստեղ աշխատանքը շատ կախված է նաև ատամների վերջնական արդյունքից, ինչ ծավալի կանենք, որովհետև միանշանակ ամբողջ դեմքի համեմատ այս հատվածում դեմքի ստորին հատվածում միջային մասում ծավալի պակաս ունենք, հա, կաշխատենք այս քիչ շրթային ծալքերի հետ ու նաև այս մարիոնետային կնջիրների հետ։ Մի փոքր էլ կուզենայի աշխատենք շրթունքների հետ, ուղղակի կուզենայիք, հա, այստեղ կիսետային կնջիրներ ունեք, ու եթե մի փոքր շրթունքների ծավալ չասեմ, բայց մի փոքր խոնավեցնենք, որ իրանց ավելի բնորոշ հին տեսքին գան, հա, ավելի վերին շրթունքը մոտ մի քիչ փոքր է, էլի նեղա, եթե հնարավորություն լինի։ Բավականին լավն էր Իրինայի մաշկի որակը, բայց այտերի շրջանում կարմրածություն ունի, և իրականացրեցինք լազերի միջոցով մակերեսային մազանոտների լուսանցքի նեղացում կամ մազանոտների փոքրացում, որի հետևանքով ավելի թույլ կլինի այդ կարմրածությունը այտերի շրջանի։ Բավականին արտահայտված մազեր ուներ անցանկալի, հատկապես կզակի շրջանում, և նաև իրականացվեց լազերային էպիլացիա։ Իրինան հենց սկզբից մի քանի անգամ անդադ նշել է, որ տարիքային փոփոխությունները, որին ենթարկվել է իր դեմքը, մի փոքր բարդութավորում են իրեն հատկապես աշխատանքի մեջ, և ճակերտների մեջ ասված ինքը մրցունակ չի զգում երիտասարդների մեջ։ Հույս ունեմ, որ փոփոխությունները, որին ենթարկվեց, կազատեն նրան այդ բարդությունից, և ինքը հանգիստ կաշխատի, կշարունակի դեռ երկար տարիներ։ Տիկին Իրինան, քանի որ ավելի խոշոր կազմվածք ուներ, փորձեցի նրա գործնական կերպարը, քանի որ նա նաև գործարարքին է, և կանացի կերպարը համատեղել մի կերպարի մեջ։ Արամ, Տիկին Իրինան սպիտական մաշկ է, ու կարծում եմ գունային առումով խնդիր չես ունենա։ Ինչ որոշում ես կայացրել այս անգամ։ Տիկին Իրինայի պարագամ, քանի որ գիտենք, որ գործարարքին է նաև Տիկին Իրինան, փորձել ենք ավելի գործարար կնոջ կերպար ստանանք, գործարար ասելով շատերի մոտ ասոցիացիա տաբատներ, ինչ-որ կամ ասենք բլուզեր, այս պարագայում ընտրել ենք զգեստ, որը ասիմետրիկ լուծում ունի, և պիջակ զգեստի հետ, այսինքն այդ երկու համադրությունները, որով որ կարողացա նրան դարձնել ավելի պրոպորցիոնալ փոքր, այսինքն նրա մարմնի խոշորությունը թաքցնել այդ ասիմետրիկ կտրվածք ունեցող զգեստի և դասական պիջակի մեջ։ Կոկոյի հետ որոշեցինք արդարադարման միջոցով մի փոքր նախ դեմքի օվալը բերել ճիշտ համաչափության։ Իսկ ինչ վերաբերում է դիմահարդարմանը, Հրանուշի հետ որոշեցինք ընդգծենք նրա աչքերը, քանի որ բավականին հետաքրքիր գույն ունեն։ Տրամադրված ենք փոփոխությունները այսօր, կարդինալ թե
Միջին, ո՞նց եք դրամատրված։ Լրիվ, ինչպես դուք որոշեք։ Շատ լավ, շատ լավ։ Բերեք մի հատ միասին ընդհանուր անալիզ անենք, ինչ որ ունենք հիմա, օքե, ու որոշենք, թե դեպի որ ուղղության ենք ուզում գնալ։ Իրինային առաջի անգամ, որ հանդիպեցի, իր մոտ կար երկար ժամանակ չմշակված մազեր, որը միշտ ներգվել էր դամ պայմաններում։ Ինքը ունի սպիտակ մազեր, բլոնդ երանգների մեջ ներգված է, բայց այդ սպիտակները ինքը երբևէ ծածկված չի, պարզապես երանգավորված էր ու դալիս էր անմխիթար դեսք։ Ուզում եմ նենց երանգ ստանալ, նենց քույնը ստանալ, որպեսի թե մաշկի քույնը սազի, թե էլ այդ աչկերի քույնը, որը գորաձա։ Ես ուզում եմ դրանք, ոնց ասենք, մեջտեղ բերեմ, ավելի արդահայտիչ լինի։ Ուներ մի հատ ոնց որ մշակվելիք, շատ մի հատ սիրուն բնական կեղեցկություն, որը որ պետք էր արդահայտվեր, ընդգծվեր։ Դրա համար մենք ընդրեցինք իրան այս մազերի քույնը, որպեսի այդ աչկերի քույնն ու մաշկի քույնը ավելի արդահայտիչ լինի, ոնց որ լինի այդ ամեն ինչը առաջի պլանում։ Ես ուզում եմ անցնել ավելի դակ երանգների, որպեսի ձեր առօրյային ձեզ չբարդացրի, որ ինքը դիմահարտարումներ անեք կամ ինչ որ բան անեք։ Նայեք, ես պատկերացնում եմ սենց երանգներ, որպեսի այդ մեր ասածը մենք կարողանանք իրականացնել, օքեյ։ Ինքը լինելու է մի քիչ բղնցակույն, դեպի ոսկե քույնի գնացող, որպեսի այդ մենք այդ մեյքափը մազերին կարողանանք անել, որպեսի Իրինային նայողը տեսնի մի հատ շատ սիրուն մշակված կին, որի բոլոր չափանիշները, պրոպորցիաները թեմքի հետ կապված, բոլոր ամեն ինչը շատ ճիշտ դեղն ու դեղին եղած լինի։ Կշոշտենք գեղեցիկ հոնքերը, կբարձրացնենք իրենց, որտեղ ժամանակի հետ մազածածկը կորել է։ Ինչ վերաբերում է մաշկի տեքստուրային, հիանալի է ուղղակի իր մաշկի տեքստուրան, շատ խնաված է։ Իրինայի հետ պետք է գտնենք ինչպես ճիշտ ինքը հարդարվի, քանի որ գործունյատիկին է եւ առօրյան պետք է որ միշտ հստակ խնամված գեղեցիկ ներկայանալի տեսք ունենա, եւ մեր փոքր խորհուրդներով կօգնենք իրեն, որ ինքը առօրյան է կարողանա իրեն այդպես դիմահարդարի։ Սիրելի փորձագետներ, ժամանակն է ամփոփել շուրջ 2 ամսված ձեր կատարած աշխատանքը եւ այստեղ հրավիրել բոլորովին այլ, ել ավելի հմայիչ եւ ինքնավստահ Իրինային։ Տիկին Իրինա, համեցեք։ Տիկին Իրինա, պատրաստ եք տեսնել ձեզ նոր կերպով։ Մեկ անգամ մեր փորձագետները ապացուցեցին, որ իրենք իրենց գործի փայլուն էքսպերտներն են։ Խոսք չկա նույնիսկ, նույնիսկ խոսք չկա։ Դուք հրաշքներ գործեցիք, ոնց որ պլաստիլինից վերցնել եւ նոր մի հատ կերպար ստեղծել, ես դարձա արդեն, ես ինքս 40 տարեկան եմ հիմա ինձ զգում։ Դե Կարեն Լևոնիչը դա առանձին հեքիաթ է։ Լիլի ջան, հրաշք ես դու, հրաշք ուրակի։ Ես հիշում եմ, ինչքան վծախնդիր դու մտնում էիր ամեն մի ծալքի մեջ, որ տեսնես որտեղ է շպրիցը, մտցնես, որ իմ այդ լիարժեք այդ տեսքը ստանաս։ Պարոն Նիկոլյան, դուք իսկապես ոճաբան եք, որովհետև ես խանութ, որ մտնում եմ, ես ոչինչ ինձ համար չեմ գտնում։ Ինքը մտավ խանութ, սենց վերցրեց բոլորը, հանեց գցեց ուսին, որը հակա ընտիր էր, իմ վրայով էր, ես ուզում էի դա։ Ինձ համար հեքիաթ էր ձեր հետ հանդիպելը։ Լսենք նաև մեր փորձագետներին, բժիշկ Դանիելյան։ Հրաշք է, փոփոխությունը շատ մեծ է իսկապես, եւ հագուստի մեջ, եւ տեսքի մեջ, դեմքի, աչքերի հայացքի մեջ։ Ես ուղղակի մի բան կարող եմ ասել, որ նայելով ձեզ փաստ ասել, որ հանգիս կարող ենք ծերանալ։ Այդ մեթոդները կան։ Հա։ Իսկապես վերափոխումը մեծ է եւ դա բացառապես մեր փորձագետների պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ է, բայց նաեւ եթե չլիներ ձեր մոտեցումը, ձեր վերաբերմունքը ինչ-ինչ հարցերին, մենք չենք ստանա այդ արդյունքը հաստատ։ Եվ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ մեզ հաջողվել է։ Շատ է հաջողվել, իհարկե։ Տիկինին, ինձ էլ անսահման հաճելի էր ձեր նման մարդու հետ աշխատել։ Ինքան ներքին մեծ հմայք ունեք Տիկինին, ուղղակի մեր աշխատանքը արտաքինը համապատասխանեցնել ձեր ներքինին։ Տիկինան վարապացույցն է մի բանի, որ երբ որ հաճախորդը, պացիենտը փորձում է վստահել մասնագետին, ստացվում է այս արդյունքը։ Շնորհակալություն
հարգելի փորձագետներ, եւս մեկ հրաշալի արդյունքի համար։ Շղթայված է։ Գեղեցկությունն առաջին հերթին ինքնազգացողությունն է, որն ակնհայտորեն արտացոլվում է մեր աչքերում, շարժումներում եւ նույնիսկ որոշումներ կայացնելիս։ Գեղեցկությունն իսկապես արժանի է, որ իր համար պայքարեն անկախ տարիքից։